Գոհար Նուշադիր նայում է սեփական լուսանկարին ու հիշում 3 տարի առաջ իրականացավ իր ամենակարևոր նպատակներից մեկը։ Այդ օրը հիշում է այսօրվա պես, նրան աշխատանքի առաջարկեցին։ Իմ կյանքում շատ մեծ ուրախություն ապրել եմ, այն անասելի երջանկությունը ասված է, մեկ համալսան ընդունվելուց, մեկ աշխատանքի ընդունվելուց։ Աշխատում է ճգնաժամային կառավարման կենտրոնում, լուսանկարից էլ գոհ է, ասում է, իր թերևս լավագույն լուսանկարներից մեկն է, այն 19 այլ լուսանկարների հետ մասնակցում է ես կարող եմ խորագրով ցուցահանդեսին։ Լուսանկարների ուղերձը մեկն է, հաշմանդամություն ունեցող անձինք նույնպես աշխատանք ունենալու իրավունք և հնարավորություն ունեն։ Լուսանկարների ձեռագիրը Վիգեն Մնոյանինն է, լուսանկարիչը խոստովանում է, այս թեմայով լուսանկարել է բարդ գործը։ Հաշմանդամություն ունեցող անձինք կարող են աշխատել տարբեր բնագավառներում, այն որ դու փորձում ես լինես մի օղակ, հա, կարևոր մի բանի, երևի ավելի հաճելի է աշխատելը դրան։ Վիգեն Մնոյանը մոտ 1 ամիս շրջել է Երևանով եւ մարզերով։ Ընտրվել են 20 լավագույն լուսանկարները։ Ցուցահանդեսի կազմակերպիչ Սկարբ հասարակական կազմակերպության նախագահ Աշոտ Մկրչյանի խոսքով, այս թեմայով միջոցառումներ շատ են կազմակերպել եւ ուրախ է, որ հաշմանդամությամբ շատ մարդիկ այժմ գործ ունեն։ Շատ արդի այսօր, որ հաշմանդամները զբաղվածություն ունենան։ Այսինքն աշխատանքը դա ոնց որ մարդու ընդհանրապես կարևոր չի մարդու հաշմանդամը, թե հաշմանդամ չի լինի։ Ես կարող եմ խորագրով լուսանկարները կցուցադրվեն մեկ շաբաթ, հասցեն Նարեկացի արվեստի կենտրոն։ Կազմակերպիչները մտադիր են շարունակել ծրագիրը եւ փոխելով աշխարհագրությունը այն ցուցադրել մայրաքաղաքի այլ վայրերում։ Արման Մալխասյան, Ավետ Տավյան, ժամ լրատվական։